Փետրվարի 27-ին կեսգիշերին ոստիկանության Դիլիջանի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Հակոբջանյան փողոցի տներից մեկից ժամեր առաջ գողություն է կատարվել։ Անմիջապես ձեռնարկվեցին համապատասխան միջոցառումներ։ Գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության Դիլիջանի բաժին բերման ենթարկվեցին 1996 թվականին ծնված Վահե Ստեփանյանը, Ալիկ Հարությունյանը և Անչափահաս Դավիթը։ Բաժնում նրանք խոստովանեցին, որ նույն օրը ժամը 21-ի սահմաններում երեքով Ալիկի ազգականի տնից գողություն են կատարել։ Հանել էին պատուհանի ապակին, մտել տուն ու գողացել ինչ կարող էին։ Հաջորդ օրը ժամը 1:30-ին ոստիկանության Դիլիջանի բաժին դիմեց տուժողը, հայտնում էր, որ իր տնից գողություն են արել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ գողություն կատարելու հատկանիշներով։ Վահե Ստեփանյանը, Ալիկ Հարությունյանը և Անչափահաս Դավիթը ստորագրությամբ բաց են թողնվել։ Պատճառված վնասի չափը պարզվում է, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 4-ից 9 ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 60 դեպքից բացահայտվել է 56-ը։ Բացահայտվել է գողության 24, խարդախության 23, հյուրացման 4, խուլիգանության 3, ավտոմեքենա փախցնելու հարկերից խուսափելու մաքսանենգության և կաշառակերության մեկական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 13, մարմնական վնասվածք հասցնելու 2, կողոպուտի, խարդախության և յուրացման մեկական դեպք։ Անցած 5 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 42 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 74-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Փետրվարի 29-ից մարտի 6-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 159 տրանսպորտային միջոց, որից 2-ի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր հատուկ զայնային ազդանշան արձակելու սարքավորում, 105-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 52 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ Փետրվարի 29-ից մարտի 6-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից մարզերում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 60 տրանսպորտային միջոց, որից 2-ը գտնվում էր հետախուզման մեջ, իսկ 58-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 44 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել մեքենան թաղանթապատված հողմապակիով վարելու, իսկ 38 վարորդի ժամկետն անց ապա պայմանագրով երթևեկելու և այլ խախտումների համար։ Մարտի 6-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները կենտրոնական բաժնի աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկած հետախուզական միջոցառումների արդյունքում Կոտայքի Նոր Հաճն քաղաքից բերման ենթարկեցին Երևանցի 30-ամյա Ռոբերտ Ջիհանգիրյանին, որը հունվարից հետախուզվում էր խուլիգանություն կատարելու մեղադրանքով, խափանման միջոցը՝ կալանք։ Փետրվարի 21-ին կեսգիշերին մոտ ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողներն այնտեղ գյուղում էին։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության վերաբերյալ տեղեկություններ էին ստացել։ Ուշադրության կենտրոնում BMW մակնիշի մեքենա էր, որի վարորդն ստախնական վարկածի թմրամիջոց էր տեղափոխում։ Ձեռնարկված միջոցառումներով շուտով հայտնաբերվեց մեքենան, և վարորդի 36-ամյա Հայկ Ավետիսյանի հետ բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Անձնական զննությամբ Ավետիսյանի մոտից հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ և թղթեփաթեթ, չորացված, մանրացված դեղնականաչավուն զանգվածով։ Ավետիսյանի բանավոր հայտարարությամբ հայտնաբերվածը կանեփից պատրաստված զանգված էր, իրենն էր պահել էր անձնական օգտագործման համար։ Ընթերակաների ներկայությամբ զննության ենթարկվեց նաև Ավետիսյանի ավտոմեքենան, որտեղից նույնպես հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ և նույնանման զանգվածով թղթե ևս 3 փաթեթ։ Հայտնաբերված նարգրավվեց, փաթեթավորվեց և ուղարկվեց փորձաքննության։